Այս տղեն, որ հիմա քո դիմացն նստած է։ Ես քեզ չեմ հավատում, Երջո։ Մարգո, բայց այն փողերը, որը դից աչուտ ցախ ցապնում էր ու ծախսում էր, որտեղից էր։ Ասում են, որ ընկերոջը փողերն ենք ծախսում, Երջո։ Մարգո, ես խափում էի քեզ, որովհետև չէի կարա ճիշտ ասեի։ Ես քեզ չեմ հավատում, Երջո, չեմ հավատում, չեմ հավատում։ Չեմ հավատում, Երջո։ Կարթա, կարթա, կարթա։ Սյուն տեղեկանքով հաստատվում է, որ Երջանի Գևորգի Գևորգյանը հանդիսանում է լոտոյի կողմից խաղարկված ջեքփոթի գումարի հաղթողը, որը կազմում է 400 միլիոն դրամ։ Երջո, ես գիտեի, Երջո, ես գիտեի, ես հավատում եմ, ես զգում եմ, որ դու գովեցի չես սարել։ Երջո, փաստորեն մենք հիմա միլիոնատեր ենք, հա Երջո։ Հա, բա որ հա, ինչի՞ ես այդպես ավտրամադիր, հիմա դու ուրախությունից պետք է գլուխդ կորցրած լիներ, Երջո։ Փաստի։ Այդ ինչի՞ ես չես ասել, որ այդ միլիոնը դու ես շահել, հա։ Նստի, Մարգու ջան, նստի, հեսա, նստի, նստի, հեսա ամենի, նստի! Այդ առավոտ, որ միլոնը շահեցի, եթե հիշում ես, այդ օրը դու գնացել էիր հորդ տուն, թե գազը բանը անջատել էին։ Առավոտ վեր կացա, ասի գնամ գումարը ստանամ ու գամ քեզ ասեմ այդ ուրախալի լուրի մասին, բայց լոտոյի գրասենյակի տնորենը ինձ ասեց, որ ոչ ոքի առայժմ չասեմ այդ մասին։ Հասկանում ես, Գուրգեն ջան, ես ամբողջ կյանքս անհաջողակ մարդ եմ եղել։ Ու դրա համար մարդիկ, դաժե իմ հարազատները, բարեկամները, սկինս, սաղ ձեր են առել ինձ, դրա համար ես սոր իրանց ուզում եմ ապացուցեմ, որ ես իրանցից հաջողակ եմ։ Ես հասկանում քեզ, բայց դու իրանց համար չէ, որ ապրում ես, այլ քո։ Այս չի։ Դե հա, պրինցիպի։ Լսի, Երջանիկ, այն ինչ որ հիմա ես քեզ ասում եմ, զուտ խորհուրդ է, որը դու կարաս ընդունես կամ ոչ։ Իսկ ավելի լավ կլինի ընդունես, որովհետև հետո ինձ շնորհակալ կլինես։ Փաստորեն ես ոչ ոքի չպետք է ասեմ, որ այդ միլիոնը ես եմ շահել։ Ոչ ոքի։ Անգամ կնոջդ ու հարազատներին։ Այդ պահին ես չէի հասկանում, թե Գուրգենը ինչ էր ասում։ Բայց հետագայում ես հասկացա, թե ինքը ինչի նկատի ուներ։ Մարգո, քո կարծիքով ինչ պետք է աներ այն մարդը, երբ ձեռը շատ փող էր ընկել ու չէր կարա ոչ ոքի ասել։ Երևի պետք է թաքուն ծախսել իր հաճույքների վրա։ Ճիշտ է։ Դե ես էլ այդպես էլ արեցի։ Կազինոյում այդ օրը շատ էի խմել, լրիվ անջատվել էի ու չեմ հիշում ուր եմ գնացել, ում հետ։ Ու առավոտ, որ աչքերս բացեցի, ինչ որ հյուրանոցում էի կողքսել մի հատ աղջիկ։ Հլը սպասի, ուր է։ Ընկերուհի ջան, ես քեզ չեմ ճանաչում ու քո հետ ոչ մի պլաններ չունեմ։ Սխալվում ես, ունես, հարազատներ սպասում են, որ զանգեմ ասեմ, թե որ ժամի զաքսում լինեմ։ Զաքսում։ Հա, երևի տաքսի եք պատվիրել։ Հա, որ ձյակս գնա, քես այս, ու կզանգեմ տղեկից, մեկը գա ձեզ կտանի, եսի վիճակի չեմ, ես տուն պետի գնամ։ Հա, կգնանք, բայց իրար հետ, ու մեր տուն։ Բայց ես խի պետի ձեր տուն գամ։ Նրա համար սիրելիս, որ ես քո կինն եմ։ Քո կինը, այդ որոշել ես հարեմ պահես, Երջո։ Մարգո ջան, երթվում եմ, որ մեր մեջ ոչ մի բան չի եղել։ Դե ուղղակի խմած եմ եղել, երևի ասել եմ, որ շատ փող ունեմ, այդ աղջիկն էլ իր ախպերների հետ ուզեցել էին շանտաժանի։ Ինչով շանտաժանի։ Մարգո ջան, պարզվում է, որ այդ գիշեր գնացել եմ իրանց տուն ու ծնողներից իրանց աղջկա ձեռքն եմ խնդրել։ Իրանք էլ այդ ամեն ինչը զապիս են արել ու ինձ ասում են, եթե ես իրանց 50000 դոլար չտամ, ուրեմն քեզ ցույց կտան այդ դիսկը։ Ու դու տվեցիր այդ փողը։ Չէ, չեմ տվել։ Դիսկը կթել եմ, ոչնչացրել եմ։ Բայց չեմ կարծում, որ իրանք դրանով ինձանից ձեռք քաշեն։ Իսկ եմ, որ սաունայում 5 աղջիկների հետ ես եղել։ Հուսով եմ դրանց էլ ամուսնության առաջարկ չես արել, Երջո։ Չէ, Մարգո ջան, այդպես բան չի եղել, ցավը տանեմ։ Դու կարաս ինձ մեղադրես, դրա իրավունքը լրիվ ունես։ Հատե միլիոնից գլուխս կորցրել էի, չի հասկանում ինչ եմ անում։ Չնայած ամեն ինչ հասկանում էի,
կարծում էի միլիոնատեր եմ, ինձ ամեն ինչ կարելի է։ Բայց դե հետո հասկացա, որ մենակ շատ փողը մարդուն երջանիկ չի կարա դարձնի։ Մենք դրա մասին հետո կխոսանք, հա։ Հիմա ինձ հետաքրքրում է, թե ինչ կապ ունի լոտոյի գրասենյակի տնօրենի առևանգումը քո հետ։ Լսի, կարող է իրան ուրիշ բանի համար են գողացել, ու քեզ ոչ ոք չի փնտրում, որ միլիոնը ձեռքդ խլի։ Հիշում ես մի քանի օր առաջ, որ ձեզ բոլորիդ հավաքել էի ռեստորանում, որ գայ ասեի ես եմ այդ միլիոնը շահել։ Բայց ռեստորան գալու ճանապարհին Անապոնտ, գիտես չէ, բեգին հլեսքան վաղ ցես ջղայնացած չեմ տեսել։ Արա գիտես չէ, ինչ կանի, որ այդ լոտո միլիոն շահողին բռնի։ Արա այնքան է ծեծելու, որ ծիածանի պես 7 գույնք փոխի։ Հլավ քամիչով անցկացնելու։ Ձորկելու է, հետո մսաղացով աղա, այսենց աղա։ Ահա փողը ձեռից առնելու, բայց այդքանով չի բավարարվի։ Վերջո պյուրե է սարքելու։ Այդ լսելուց հետո ես հետաքրքրվեցի ու իմացա, թե այդ բեկովը ա, ու հասկացա, որ այդ ամեն ինչին պետք է լուրջ վերաբերվել։ Ու հիմա էլ ես վստահ եմ, որ բեկի մարդիկ են Գուրգենին գողացել, որ իմ անունն իմանան։ Այդ դեպքում զանգի ոստիկանություն ու ասա, թե որտեղ փնտրեն այդ մարդուն։ Ի վերջո կարաս անանիմնի անես, որ ոչ մեկ չիմանա քո մասին։ Բայց լավ բան ես ասում, գիտես Մարգո ջան, չնայած դա իմեր պրոբլեմները չի լուծի։ Դաժե եթե Գուրգենը չասի Բեկին իմ անունը, մեկը ինքը չի հանգստանա, ինչև ինչ չգտնի։ Բեկը չլնի, հաստատ մեկ ուրիշը կփորձի։ Ես չեմ հասկանում, ինչի համար մենք պիտի վախենանք։ Համար ոստիկանությունը մեզ կպաշտպանի։ Ի վերջո այդ շահող Թոմսը հոդու չես գողացել։ Գողացել ես։ Դե ունես չի, որ մտել եմ մեկի ջեբ ու գողացել եմ, բայց ամենը հետաքրքիրը գիտես ո՞րն է։ Այն մարդը, որ տաքսիից մեջ թողել էր Թոմսը, մեր շենքից է, Դավիթն է։ Ու այդ ամեն ինչ հաշվի առնելով ես չեմ կարողանում ոչ մեկին ոչ մի բան ասել։ Բայց այդ գողություն չի, Երջո։ Գողացել ես։ Այդ մենք ենք այդպես մտածում, բայց Դավիթը լրիվ ուրիշ կարծիքի է։ Լավ, ես գնամ դրսից զանգեմ ու ասեմ, որ Բեկի մարդիկ են գողացել Գուրգենին։ Սպասի, սպասի, տնի զանգ, ինչ ես դրսից զանգում։ Հա, լավ, որ չիմանանով ասանգել։ Լավ, գնա, բայց շուտ կգաս, նրանք ինչ են կանում, Երջո։ Մարգո, ոչ մեկին, ոչ մի խոսք։